Բացեմ գաղտնիքը, ուր ա գնում Ստեփանը Վարդանի հետ։ Ես ողջունում եմ բոլոր հավաքվածներին։ Ո՞ւր են։ Եդյան այսօր նշանվում է։ Մի տեղ արև, եկել ենք ձեզ շնորհավորենք։ Մի տեղ ամպեր, պահիկ ձեր շունչը, մի տեղ ձյուն, Մարինե եւ Սամվել, մի տեղ գարուն, հանկարծ փշերը չծագեն, մի տեղ կանաչ։ Ո՞ւմ կողմից է անակնկալը։ Բաժակ, արա, մարա, դիր զանգի։ Օրհնված լինի ձեր միությունը, եւս մեկ հայոց սուրբ օջախ միավորվեց։ Երևում այդ խաղերը։ Ընկերներ, անպախաղ ենք նկատել Ելպին գյուղի սարերի վերևում։ Նկարում ենք այս գեղեցկությունը, ամպերը այնքան ցածր են, որ մեքենայի տեղափոխության հետ զուգընթաց դրանք լավ շարժվում են եւ այդ շարժը տեսանելի է։ Նկարենք այս գեղեցկությունը եւ մի անգամից բացեմ գաղտնիքը, ուր ա գնում Ստեփանը Վարդանի հետ։ Ստեփանը Վարդանի հետ գնում ա Ստեփան Քեռիի անակնկալը տանի հասցնի Եդյանին։ Եդյանը այսօր նշանվում է։ Նշան է լինելու, գեղեցիկ է լինելու, հայոց ընտանիք է կառուցվելու, չնայած եղանակի չարաճճիությանը, խնդրեմ, Ելփինի գլխավերևում եկել են մութ ամպերը, եւ հիմա ես երբ որ ամպերն եմ ցույց տալիս, արանքում սիստեր ա երևալու։ Հա, երևաց, երևաց, բայց ինչքան էլ դու փորձեցի բաներ անել, խաղեր տալ, որ չերևա, երևաց։ Շատ գեղեցիկ է տեսարանը, մի տեղ արև, մի տեղ ամպեր, մի տեղ ձյուն, մի տեղ գարուն, մի տեղ կանաչ։ Հրաշք։ Դաշտերը անմշակ չեն Ելփինի եւ Չիվայի արանքում։ Վայոց ձորի հրաշք գյուղերն են։ Դուրս գալուց նրանք են ձեզ ասում հաջողություն, նորից կգաս, մտնելուց էլ ասում են բարով ես եկել, շուտ գնա։ Հայրենիքիս ջուրը զուլալ, անմահական, համն ու հոտը, աղն ու հացը անապական։ Գեղեցկագույն, պոետիկ դաշտավայր է ձեր առաջ, անհարթություններով զարդարված։ Պարոյր Սևակի գյուղն է, Զանգակատունը իր դաշտերով եւ իհարկե Վարդահովիտը, Վարդաշենը, Վարդաշեն, Վարդաշատ։ Այստեղ էլի երկու գյուղ կա։ Զանգակատունը եւ Վարդաշատը, եթե չեմ սխալվում։ Բայց հարցը գյուղերը չեն, այլ գեղեցկությունը բնության, որը հավերժություն է հիշեցնում։ Հիշեցնում է այն բանի մասին, որ մարդը անցավոր է, իսկ այս գեղեցկությունը միշտ լինելու է։ Մեր պապերն են տեսել այս գեղեցկությունը, մենք ենք տեսնում, կտեսնեն մեր հետնորդները։ Եվ այս տեսարաններով ոգեշնչված հայի գենը կշարունակի ստեղծագործել այս դաշտերում։ Պարոյր Սևակը այստեղ է ծնվել։ Այս տեսարանները հաճախ տեսնելով նրա մոտ հոգևոր զարթոնք է սկսել եւ դարձել է 20-րդ դարի ամենահայտնի գրողներից մեկը։ Իսկ հիմա նա այնքան հզոր ստեղծագործություններ ունի, որ մինչ օրս կարդում են մարդիկ եւ վայելում են նրա մտքի գոհարները։ Միթե սա չի դրախտը, ընկերներ, մարդկության երկրորդ սկիզբը ամպերով շաղախված եւ հստակ նշմարվում է մեր Սուրբ Լեռան Արարատի գագաթը։ Ամպերի մեջ մաքրություն ու անաղարտություն է։ Եվ սա հենց այն տեսարանն է, որը ամենից լավ կարող է նկարագրել մեր երկրորդ սկիզբը, մեր երկրորդ կյանքի շնորհումը Տիրոջ կողմից։ Գտնվում ենք Երասխում։ Քիչ առաջ անցանք Պարոյր Սևակ գյուղը, որտեղ ապրում են հերոսներ, հզոր մարդիկ թշնամու քթի տակ, բայց շարունակում են ապրել, ստեղծագործել, սիրել եւ արարել։ Իսկ այս տեսարանը, ընկերներ, ես առաջի անգամ եմ տեսնում։ Պիտ մեծանա, հայինս է Սուրբ Մասիսը ծովը վաննա, հայրենիքս հզորանա ու շենանա, ծովից ծով Հայաստան նորեն պիտի դառնա, որդիս հայ է հայոց հողում պիտ մեծանա, հայինս է Սուրբ Մասիսը ծովը վաննա։ Ընկերներ, երկինքն ու երկիրը այդպիսին են, նվերներ են մեզ տալիս շատ հաճախ, ուղղակի պետք է նկատես, որ նվեր է։ Էս իմ ծնունդի նվերն էր, Վարդը։ Մեկ օր ուշացումով, բայց համաձայն եմ, որ ուշացնի, թեկուզ մեկ տարի էլ ուշացներ ու այս նվերը տար, ես մեծ սիրով կվերցնեի։ Գեղեցկություն, ամպերը մեկ գծով Մասիսը շրջափակել են եւ հանձնվելով, որ չեն կարող նրա գեղեցկությանը հաղթել, որոշել են շարվել կողեր կողքերը եւ գեղեցկության մեջ բոլորով լինել։ Հայոց հողում պիտ մեծանա, հայինս է Սուրբ Մասիսը, ծովը Վաննա։ Հայ քաջեր, հայ քաջեր, ժամն է մեր օր հասական, մեր եռագույն դրոշի ներքո պիտ ազատենք Հայաստան։ Հայ քաջեր, հայ քաջեր, ժամն է մեր օր հասական, հայ կամավորների կամքով պիտ ազատենք Հայաստան։ Սերապ աղբյուրն է մրուտ սարում, երդվիլ տվեց քաջերուն։ Սերապ աղբյուրն է մրուտ Ձախ ենք անում, գնանք Դաշտավան։ Այդ գնա դե ինձ բանես ինչը, փողոցներ չեն սարքի այս։ Հեսա կսարքեն երևի։ Հեսա կսարքեն, բան չի մնում։ Հեսա մի քիչ, դե տենց ա вообще գարունը որ գալիս ա, ճամփեքը սա քանդվում են, սկսում են ռեմոնտ անել, էլի։ Հա։ Մի անգամ սենց ենք ձախարը գնացել, հիշում ես, մեկն էլ դե զաթո նոր տեսանք։ Գնա, ախպերս, Բա հարսի փեսայի անունները։ Սամո Մարին։ Սամո Մարին։ Հա, Մարինե, Մարինե։ Մարինե Սամվել։ Սամվելն ու Մարինեն։ Գեղեցիկ ռոմանտիկ անուններ ա, մեկ էլ Ստեփան Քեռին։ Ստեփան Քեռին չի եկե, էն մի Ստեփանն ա եկե։ Հա, հեչ, փոխարեն, ասել ա ինձ այդ ամեն ինչը։ Ասել եմ, հե։ Հա, ՊЖԿ-ն եմ, էլի, ժամանակավոր պաշտոնակատարը։ Հայտի, անցան ոնց որ ախպերս, տլկանի։ Աղա էսա։ Չէ, անցան, մի հատ հետ գնա, բայց ձախ կմտնես էնի փողոցը, անցան, հնգան խոսալով անցան։ Դե ոչինչ, մենք պատրաստ էինք, անցնենք, հետ գանք։ Ուղղակի 6 տարի չեմ եղել, տես արդեն մոռացել եմ էլ։ Կարևորը հոգով ես ստեղ, հենց հիմա էլ հետներս ես, հեթում ենք։ Ախպերս, հետից գնա։ Սա ձախ կար, բայց ես չեմ հիշում, որ, հա, հեն ա, հենի պետք է լինի։ Նախի փողոց ես մտնելու։ Լսի, բայց չգիտեն, չէ, որ կարող ա պատահաբար մի անակնկալ լինի։ Է, չգիտեն, ապե, որ այդ ձախը մտի։ Սամվել ու Մարինե։ Մեր ախպերեն տորթ թխողների փողոցն ա էս։ Ստե էլ եկանք տորթ վերցինք, հիշում ես։ Բա, սա հիշում ենք, ստես տորթ ենք վերցրել մենք։ Կաղա իրանց տուն ենք եթում։ Հավորիս խանութն ա էդի։ Չէ, ջան, էսի ոնց որ իրար ավտոներն ա։ Մերսեդեսները, ախպեր։ Հա, ոնց որ հələ գնա, հələ գնա, գնա։ Հայատը ավտոներ կլինի։ Հայատը ընդ էլ կա, էյաներն էլ ավտո, երեք։ Ախի վրի տուն ա, լեյ վարդը բաց հələ կային նայեմ, չէ, էդ էլ չի գնա։ Գնա։ Գնում ենք, գնում ենք, այդ մնալու բան չկա, պետքա գնանք։ Էն են ավտոները, ընդ ագեն ավտո կա։ Սա այս մեքենաների հավաքը Սամվելի եւ Մարինեի համար է։ Իսկ մեկ մեր հավաքը Ստեփան Քեռիի համար է, որ գանք իր անունից շնորհավորական ուղերձ հղենք, նվեր տանք ու գնանք։ Հələ, հələ նայ, ես իշ հետաքրքիր պատ ա սարքած։ Շատ հետաքրքիր է։ Էսա ավտոներ ա, է, Նշանի ավտոներն են այդ հաստատ։ Այդ է, երկու արգանի տունն ա։ Ահա, էտա որ կա։ Մնաց ավտոն կայնացնելու տեղ գտնենք ու շատ չցեխոտվենք։ Ահա, էսա։ Էս իրանք են։ Հա, հա, հենց էս իրանք են։ Էս է Մերսեդեսը Փեսայի ավտոն էր, միանգամից երևաց։ Կաղա էսա։ Չէ, չէ, էսի չի, էնի է։ Դե մենք ստե մի տեղ կանգնենք։ Դե երկու արգանի տունն էր։ Հա, հա, դե մնում ա ստե կանգնելու տեղ ճարենք, տենենք ոնց ենք կանգնում։ Ուղղակի դու ձեն չանես, որ ժամանակից շուտ չպարզվի մեր ներկայությունը։ Նա ես տորտն ա, հեսա տորտը ոնց ենք հարստացնում, երկու կլիկով։ Ջոգիր ինչ ելավ, նայ։ Ելավ Նշանի տորտ։ Երկու հատ է սալյուտ վերցենք Վարդան, հա։ Մոմո բանով։ Բայց դու գիտես առաջի հարկեն թե երկրորդ։ Երկրորդ հարկ ա, երկու հարկանի տուն ա, չէ՞։ Հա, երկրորդ հարկ ենք ելնելու։ Բարև ախպեր։ Ահա, երկու օրից նոր կլինի էջերում, կարող եք տեսնել ու վայելել այս գեղեցիկ պահը։ Հələ ծաղիկը կարաս նս պահես երևա թե չէ։ Դուռը փակին ավսեկի Վարդան, որովհետև ոնց որ արի, արի ես կփակեմ, արի անցի։ Դուռը փակենք, որովհետև մի քիչ շարժը շատ թաղ է, էլի, կարող է բան էլի։ Ընկերներ, մենք այսօր գտնվում ենք Դաշտավան գյուղում։ Դաշտավան գյուղի անունը ինչի՞ է Դաշտավան, Ստեփան եղբայր։ Դաշտավանը չի, ապա Դաշտավանը։ Դաշտավան։ Դաշտերը որ շատ է, այդպես Հա, Դաշտավանը։ в общем, որ գյուղի անունի մեջ դաշտը կա, ուրեմն դաշտերը շատ են։ Անուշ ախպեր, դու մեզ դիմավորում էիր, չէ՞։ Ես չեմ էլ զանգել, բայց դիմավորիր։ Մալաջեց։ Հենա, եկալ է, գալիս է, գալիս է ընդառաջ մեզ։ Ախպեր, էս սա գնացել են նշանադրության մասնակցեն, դու չես նշանվել, չէ՞։ Չէ, ժպիտից տերևում ախպեր գորշուն ես, պետք էլ չի։ Ստեփան, հեսա դիրել ինքը որ պսակվեց, ավավշի ուժեղ է կանել իրանը։ Քերի, բայց բանը ուզում ես որ նշանվի, հա։ Պարտադրում ես որ նշանվի։ Լսի, որտեղ են իրանք երկրորդ հարկը։ Դե կանի, կանի, կանի մտ։ Քերի, քերի հիմա սուս ես մնում որ շուտ չիմանան ով արե անակնկալը, ձեն չանես մինչև ես ասեմ։ Ես ողջունում եմ բոլոր հավաքվածներին։ Ուր են։ Ուր, էй, դուրսն են, ստեղ են, որ ինչքան շատ մարդ կա։ Բարև ձեզ, հարգելիներս, մի հատ ծափեր տանք էլ այս գեղեցիկ պահի համար։ Լցվում է սիրտս անսահման ջերմությամբ, երբ նայում եմ ես քո աչքերին, սիրահարած անցնում է Դուք ունեք անակնկալ, եկել ենք ձեզ շնորհավորենք, բայց մի մարդու կողմից, ով հիմա այստեղ չի, դե պարզ է, այստեղ չի, որ եկել ենք, չէ՞։ Հմ, ինչ կասես։ Հա, ժոգել ես։ Դե հիմա լավ է, որ դու հասկացար, որ ձերոնք են։ Հիմա երկու այս գեղեցիկ զույգերով պահեք ձեր շունչը, որ ամբողջ կյանքում պետքա ձեր հետ լինի ու հավասար այս մոմերը փչեք, կատարվելու են ձեր բոլոր երազանքները։ Ու անսահման սիրով։ Ես ինձ սիրում, սիրունիկ է։ Մարինե եւ Սամվել, կարող եք նշանվել։ Այս վերցրու։ Կարող եք վերցնել փեսայի ձեռից, ես տորթը պետքա տա իրան անպայման։ Հիմա փաստորեն նույն ծաղիկներից ենք բերել։ Հա։ Բայց սիրում ես Մարինե դու այս ծաղիկներից։ Հա, շատ դե շատ լավ է։ Վերցրու, Սամվել ջան։ Նվիրի մի հատ կգրկես լավ հավես։ Արևաշող լույս աղջիկ ես, դու անսահման գեղեցիկ ես, մի վայրկյանում սիրեցի քեզ, երջանիկ երազի պես։ Եվ տալիս եմ վերջին նվերը։ Ես էլ բացել եմ, տես ինչ նվեր է, ինչ հետաքրքիր նվեր է։ Հեսա այսքանից հետո ես սկսել եմ արդեն հարցեր տալ, էլի, թե ում կողմից էր անակնկալը։ Տեսար։ Արի երդվենք ու խոստանանք բարձրյալին, որ երբեք մեր սերը չի մանի։ Սամվել, ես ուզում եմ քեզ հարցնեմ, ում կողմից է անակնկալը։ Եթե դու չես կարող միանգամից պատասխանել, ես հիշեցնեմ, քեզ ինչ բերեցի սկզբից, ինչ տվեցի քեզ, նոր ինչ տվեցի։ Տորթ, բայց այդ տորթը բան էր, չէ՞, այդպես շոկոլադ շատ էր, չէ՞։ Հա։ Հա, դու իմ անունը գիտես, ճանաչում ես ինձ, չէ՞։ Հա։ Անունս չգիտես։ Հա, որ իմ, ով գիտի անունս։ Ոչ մեկ, ոչ մեկ չգիտի։ Այդ շատ, հա, գիտի է։ Հələ ասա։ Ստեփանն է իմ անունը, բան ասում է, Քեռին է, Քեռին քանի կա։ Երկուսով եք արդեն շոկոլադ ուտելու, Արցիկ ջան։ Ձեզ բարձր տրամադրություն, Քեռին շատ է ուրախացել։ Իրա կողմից ենք եկել, օրհնված լինի ձեր միությունը ու գնում ենք մենք։ Ծափերով։ Մի վայրկյանում սիրեցի քեզ, լուսավոր երազի պես։ Քեռին ստե է։ Հա, հա, Քեռին է։ Կեն, Քեռին, Քեռին սենց անենք։ Ապրեք շատ։ Արևաշող լույս աղջիկ ես, դու անսահման գեղեցիկ ես, մի վայրկյանում սիրեցի քեզ, երջանիկ երազի պես։ Քեռի դե բան կանես, ինչ է, եվրո, բան, այտենց, կուղարկի, հա։ Ուղղակի որ ավելի ուրախ անցնի։ Դե մենք գնացինք։ Ուրեմն բացիր սիրտդ լայն, թող արագ անցնեն տխուր օրերը, իմացիր մենք քեզ Շատ լավ ստացվավ։ Հաստատ։ Հա, անդե շատ սուս են, պետք չէ քան արի։ Արի։ Էսի անել էին պրինցիպի սուս, սուսը փուս էին անում Նշան դրեքը։ Շատ լավ ա մեր Սամվելը մտածել, հանգիստ ու հաստատուն։ Դե մենք գնանք, դու կարաս զանգես արդեն ընդ ներկա լինես սեղանի կողը։ Բանը դիր, բաժակ, արա, մարաղը դիր զանգի։ Պրյամոյ էֆիրով կարաք խմեք։ Հա, բա զանգին դե, վсё, մենք որ խմող չենք, մեր հետ պետք չէ, արդեն զանգին դե։ Հա, Ստեփան ջան, Սմբոսը տեղ ա։ Սմբոսը տեղ ա։ Միակ մարդն ա, որ անունս գիտեր, ջոգիր, նսա կայնը նայում են, ասում է սով ա։ Էս ինչ հարցեր ա տալի։ Մերսի Ստեփան ջան, շնորհակալ ենք։ Խնդրեմ, խնդրեմ, ձեզ լավ օրեր։ Քեզի լիքը, լիքը հետևորդներ, Սմբոյիս համար մի հատ լավ աղջիկ ճավի, որ Վարդան նկարում ես, չէ՞։ Լավ աղջիկ ենք որոնում մեր Սմբոյի համար։ Չէ, չենք որոնում, չենք որոնում, նորմալ ա։ Վсё, լավ, քերի, քերի, այդ մարդը գիտի ձևերը։ Դե կապի մեջ, լավ։ Դու էլ ապրես։ Խնդրեմ, խնդրեմ, բարեկամս, լավ մնա։ Չէ, չէ, չեմ կարա, չէ, հա։ Չէ, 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 խմելը իմը չի իմա։ Էս ցերեկով պետք չէ, էլի, գիշերը խմես քնես, էտա ճիշտ է։ Առանց դե էլ ասեմ, Հաջողություն։ Ապրիս բրատ դիմավորել համար։ Դե Ստեփան Քերի, դե մտ բան ան, ասես պահե մտ ասա թու լայք են։ Երևում ա որ ասի լայք են։ Ստեփան Քերին, Ստեփանի հեռախոսից ասում ա լայք եք։ Լիքը, լիքը քեզ հետևորդներ։ Հետևորդեք։ Հաջողություններ, Ստեփան ջան, որ միշտ այդպես ուրախացնես մարդկանց, մարդկանց անակնկալի բերես, թող քո էֆիրը զարգանա, տարածվի, շատանա։ Ես շնորհակալ եմ։ Կապի մեջ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Ցտեսություն։ Ցտեսություն, ցտեսություն։ Լավ մնացեք։ Ընկերներ, եվս մեկ հայոց սուրբ օջախ միավորվեց։ Այո, շատ գեղեցիկ էր ամեն ինչը։ Իսկ մենք շարունակենք մեր միավորման ճանապարհը։ Միություն բոլորիս եւ սեր հայոց ազգին։ Մեկը մյուսին թող սիրի, բացի սիրուց ուրիշ էմոցիա թող չլինի մեր մեջ, որպեսզի մենք ծաղկենք, չէ որ ամեն ծաղկելու եւ բարգավաճելու հիմքում ընկած է սերը, նոր մնացած էմոցիաները։ Սիրենք մեկս մյուսին։ Սիրեք։ Սերը ամենազորեղ զենքն է այս դարի։ Չքնալեռներին բազմել է գյուղս հինավուրց, պապերս երկրից գաղթել են, եկել են վաղուց։ Տուն ու տեղ են շենացրել, օջախ կառուցել, Ղուլալիս գյուղն են հիմնել, զավակ մեծացրել։ Տուն ու տեղ են շենացրել, օջախ կառուցել, Ղուլալիս գյուղն են հիմնել, զավակ մեծացրել։ Ղուլալիսցու հետ անցիր բարդ ու դժվար ճանապարհ, Ղուլալիսցին սրտաբաց, շիտակ է արդար։ Էրզրումցու արյուն է մեր երակներում հոսում, պապիս պատմած երկիրը մեզ է սպասում։ Ղուլալիսցու հետ անցիր բարդ ու դժվար ճանապարհ, Ղուլալիսցին սրտաբաց, շիտակ է արդար։ Էրզրումցու արյուն է մեր երակներում հոսում, պապիս պատմած երկիրը մեզ է սպասում։ Թող Մանյայի սուրբը լինի գյուղիս պահապան, Աստծո լույսը թող անպակաս լինի ամեն տան։ Ամեն մի ղուլալիսցի ճրագն է իր տան, թող որ ճամփան չբռնի նա օտար։